հետ։ Դուք ձեր հայտարարությունից 1-ի ժամանակ ասել եք, որ եթե դուրս գաք փողոց եւ պահանջեք Սերժ Սարգսյանի հրաժարականը, դրանից 3 օր հետո 10 օր 10 օր հետո Սերժ Սարգսյանը հրաժարական է տալու։ Երբ որ դուք նման պահանջ դնեք, Սերժ Սարգսյանը արդեն իշխանության չի լինելու, ստացվում է պնդելու եք, որ հակասություն չկա ձեր հայտարարության մեջ։ Ես այդ հարցին կես կատակ, կես լուրջ կպատասխանեմ։ Այն պահին, երբ որ մենք հրապարակենք մեր ճանապարհային քարտեզը, դրանից ուղիղ 10 օր հետո Սերժ Սարգսյանը հեռացած է լինելու իշխանությունից։ Շնորհակալություն։